Ումարի ձեր սիրելի բարեկամներիս ուրախ եմ ողջունել ձեզ իմ աստղային խորթհատու Աննե Հախվերցյանի YouTube-յան ալիքում։ Եվ եթե դուք բաժանորդագրված չեք ալիքիս կամ առաջին անգամ եք դիտում այս վիդեոները, հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել, որովհետև այստեղ եւ միայն այստեղ դուք կգտնեք ամենաճշգրիտ կանխատեսումները ինչպես աշխարհում, եւ Հայաստանում տեղ ունեցող իրադարձությունների հետ կապված այնպիսի անհատական կանխատեսումներ քինթանա կերպի նշանների համար ինչպես ամենօրյա ամեն ռեժիմով, այնպես էլ ամսվա կտրվածքով իմիջայլոց արդեն պատրաստ են ամսվական խախտեսումները օկտեմբեր ամսվա։ Կանխատեսումները եւ եթե պատահաբար չեք դիտել, կարող եք դիտել շատ հետաքրքիր 4 ժամանոց վիդեոը, որտեղ ներկայացված են բոլոր քինթանա կերպերի կանխատեսումները օկտեմբեր ամսվա, որը շատ կարեւոր է տեղեկանալ օկտեմբեր ամսվա վերաբերյալ, որովհետեւ հոկտեմբերին մենք ունենալու ենք հավարումների միջանց կա աշնանային եւ շատ կարեւոր բախտորոշ ժամանակատված ընդհանապես հոկտեմբերը ասեմ սիրելիներս որ ցավալիորեն իրագործվում են իմ կանխատեսումները հոկտեմբերի 7-ի հետ կապված այսինքն այս ընթացքը երբ ես դակնահատել եմ ամենապայթունավտանգ եւ ամենավտանգավոր ամենավ առ ժամանակահատվածը զանազան ռազմական լարվածությունների հետ կապված եւ ես նշել եի որ դա հավանական է բոլոր այսպես ասած այս լարվածության օջախներ ոչ միայն Հայաստանում այլ տարբեր օջախներում եւ ըստ էության արդեն իսկ մենք տեղեկանում ենք որ վերսկսվել է այդ Իսրայել-Պաղեստինի հակամարտությունը հենց այս 기շեր, կարծեմ 6-ի լույս 7-ի 기շերը, բռնակոչվել են Երուսաղեմի իսրայելական այլ խաղակներ, նաև կան զոհեր վիրավորներ։ Պայգեստինյան կողմից վերսկսվել է այդ, այսպես ասած, կարծես թե մարած հակամարտությունը, բայց հիմա նորից դա բորբոքվել է, որովհետեւ դա պայմանավորված է այդ ճարաբաստիկ երկու ռազմական, ռազմատենչ մոլորակների, Խարակուսի, այսինքն կพลուտոնի եւ Մարսի այդ Խարակուսին հանգեցրել է այսպիսի լարվածության եւ այսպես տեղեկություններ են գալիս, որ դա հնարավոր է նաեւ շարունակվի եւ իհարկե ամենա տանған վուշ ժամանակահատված այս տեսանկյունից դա հոկտեմբերի 7-ի լուս 8-ի գիշերն է երբ հաստացի երկնքում մենք կտեսնենք այդ մեծ ղաճը որը ես դες նախորդ վիդեոյում ցույց եմ տվել լուսնի պլուտոնի եւ մարսի եւ լուսնային հագուցների մասնակցությամբ իսկ ահաժմ սիրելի բարեկամներ ներկացնեմ հոկտեմբերի 8-ի, 9-ի եւ 10-ի 10 աստղաբանությունը, կոնխատեսումները, լուսնային օրացույցը, նաեւ կոնխատեսումները կենթանակերպի նշանների համար դիտեք այս վիդեոն միջևերջ եւ այնտեղ դուք կտեսնեք այդ կարեւոր ինֆորմացիան ինվոր բոլոր կենթանակերպերի համար։ Այս սիրելի բարեկամներ, գիտեք, որը Արդեն նախորդ վիդեոում ես նշել էի, որ հոկտեմբերի 8-ին Երևանի ժամանակով 3:24-ին Արտեն Լուսինը մուտք գործեց Խեցգետին աստղակերպ։ 3:24-ին Լուսինը մուտք գործեց Խեցգետին աստղակերպ։ Ահա դուք տեսնում եք 1։ Մեկ варіքյան։ Ահա տեսնում եք լուսինը մուտք է գործել, գներեք արյուց աստղակերպ, նախից գետնից դուրս եկել եւ արդեն իսկ մուտք է գործել արյուց աստղակերպ։ Եվ իսկ մինչ այդ իհարկե 7-ի, օկտեմբերի 7-ի լույս 8-ի գիշերը ամենավտանգավոր եւ լարված գիշերն այս օկտեմբերի մեջ եւ երևի թե այս տարվա մեջ, որտեղ տարբեր ուղցուններով հնարավոր են ռազմական սրացումներ այդ օջախներում, որտեղ նրանք կոնսերվացված, այսպես պահպանվում են հարաբերական էսպես կանոնությունը պարբམ་ը հնարավոր է վերսկսվի դա տարբեր կը կնեմ տարբեր հատվածներ ոչ միայն հայ-ադրբեջանական սահմանում, այլ տարբեր եւ եւ շատ հաջողակի հարցում եք։ Իսկ արդյոք ձեր կանխատեսումները իրագործելի են այս եւ ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ աշխարի այլ մասերում։ Իհարկե, բայց ես դրա մասին հենց նոր խոսեցի, որ իսկապես դա իրականություն է դառնում, հենց կոնկրետ ակտիվանում է Իսրայել-Պաղեստինյան այդ հակամարտությունը, որ տասնյակ տարիներ այսպես շառնակվում է եւ համսի 8-ը իհարկե համեմատաբար բարեխառ օր է հոկտեմբերի 8-ը, որովհետեւ արդեն 15:43-ը մենք ունենանք նաեւ լուսնի եւ կապի վ հրաարտակության մորակ մերկուրի միջեւ դրական մոլորակային հարաբերակցություն։ Դա տեղի կունենա 15-ից 43 րոպե Երևանի ժամանակով։ Ահա տեսնում եք այս 6 անկյունը, Մերկուրին գտնվում է 6 աստիճան կշեռք, ահա տեսնում եք Մերկուրին եւ Լուսինը, որը գտնվում է ն արյոցուն 6 աստիճանից ես թակավորական աստիճանում եկտնվում լուսինը Ա, եւ աստատի օրեն սիրելի բարեկամներ տեսնում ենք որ անգամ մերկուրի բարենը աստտդիրքը բանակցությունների համար որովհետեւ որ, մերկուրին գտնվում է բանակցությունների կշեռք նշանում այժմ նամուտք է գործեց հոկտեմբերի 5-ին ի վարձեմ մուտք գործեց ահա բան Անամոթ գործեցը կշերկ աստղակե, որը բանակցությունների աստղակեր։ Պրեզկանում եք եւ անգամ այդ դիճքը Մերկուրի մեզ ուրեմն խաղաղություն չի ապահվում, չի べるում այդ ներդաշնակությունը, չի べるում բանակցային տարբերակով հակամարտությունների լուսման ուղին այսաբөрով եթե ինչու որտեւ նորից կրկնեմ որ այժմ արկայ է բավականին հզոր է մարսի եւ պլուտոնի այս քարակուսին իսկ արմիրգիցը որ դուք այժմ տեսնում եք ձեր էկրաններին եր այդ երկու ռազմական մորակների միջեւ այդ քարակուսին եւ իդեպ ասեմ որ հենց հոկտեմբերի 8-ին ճշգրիտ քարակուսինք մենք տեսնելու երկընքում ճշգրիտ Եվ սա արդեն բավականին լուրջ ազդակ է, որտեղ ունենան տարբեր երկրագնդի տարբեր massերում այդ ռազմական գործողություններ եւ հակամարտությունների սրուն ռազմական գործողությունների mass-ին է։ Ռազմական ընդհաց հակամարտության, հա։ Եվ այնուհետև սիրելի բարեկամներ, հոկտեմբերի 9-ին լուսինը շառնակելու իր ընդհացը Արյուծ աստղակերպով սիրելնես ընդանալով արյուծի 10 աստիճանից հասնելով մինչև 22 աստիճան արյուծը։ Եվ այստեղ մենք ունենք բավականին Լարվաձոր, օկտեմբերի 9, Լարվաձորի լինելու սկզբում իհարկե օրվա սկիզբը բավականին դանդաշնակ է։ Դերվաղ առավոտվանից 6:55 ժոպե Երևանի ժամանակով օկտեմբերի 9-ի մասին է։ Խոսքը 6:5 55 րոպե։ Ահա մենք ունենում ենք լուսնի եւ մեծ բարերար Յուպիտերի միջև քարակուսի։ Ճիշտ է, քարակուսին լարված հարաբերակցություն է։ Տեսնու՞մ եք 13 աստիճան Արյուծ իմջայից 13 աստիճան արյուծը մարտհասպանի աստիճանը շատ ված աստիճանում է գտնվում լուսինը, բայց այն ու ամենայնիվ, քանի որ նա մեծ բարերար Յուպիտերի հետ է հարաբերակցության մեջ մտնում, դա բարենպաստ է համարվում <th>նանուր արմամբ, բայց ասեմ, որ հնարավոր է հենց առավոտվանից օկտեմբերի 9-ին խցանումներ ճանապարհին մարտկային հոսք դեպի արեվտրիգենտրոններ մուլեր, հասարակական վայրեր, ավելի ակտիվ աշխուժ է դեր ունենալու հեթոսկա մարտահրավեր են լինելու հասարակական վայրերը օկտեմբերի 9-ի առավոտյան։ Եվ արդեն 11-նած 7-ը պեն, իհարկե այդ լարվածությունը կթեթեվանա, որովհետև լուսինը A6 անկյունն է կազմելու արեգակի հետ, ահա կանաչ գույնով գծագրված, դուք տեսնում եք այդ մորակային հարաբերակցուն արեգակը 15 աստիճան կշերկ, դա ինքնաոչնչացման եւ ինքնա Ա, սպանության աստիճանն է, վատ աստիճանը արևը եւ լուսինն 15 աստիճան արյուցում։ Դա դրական հարաբերակցություն է, որը նշանակում է ներդաշնակություն եւ հարաբերությունների կառխավորում ավելի եշտ կառխավորում, ասենք կանանց եւ տղամարդկանց միջեว օրինակ։ Նույնթարպես հա լուսինը, երբ արյուց աստղակերպում է ընդանում, արյուցը ինքը այնտեղ դիրապետում է իշխում է թակավորում է արեգակը եւ երբ լուսինը արեգակի հետ դրական հարաբերակցություն է կազմում հադուկ տեսնում է կանաչ գծով գծագրված դա նշանակում է որ լուսինը իր էներգիան իր լույսը փոխանցում է ասպես արեգակին և դա իհարկե քան որ արեգակը կը կշերտ աստղակերպում ընկած է բավականին թույլ է իհարկե սա դրական գործոն է բայց այնու ամենայնիվ լուսինը առյուցում այսպես ունի կը ըում է սկսում է վերցնել առյուցի այդ Առյուցի ախոժակը, առյուցի հատկությունները ձեր կերբերում, որ ցուցադրական, հա, իրան պետք է անպայման նկատեն, իրեն պետք է անպայման պատվեն, պետք է անպայման իրեն հասանելիք տան, ահա եթե չեն տալիս, նա արդեն հարցակվելու լուսին է։ Լուսինը առյուցում այդ դիսին է։ Անու ընդհանուր առմամբ, այսինքն՝ համատկային առ, հավակնություններ ընդհանրապես աճում են այն ժամանակ, երբ որ Լուսինը գտնում է առյուցում։ Համուր առյուցը թակավորական նշան է, հա, ինչ այնպես քչով բավարարվողը չի ցուցադրական վարկ կարող է դրսևորվել մարդի կողմնակապես կանանց մոտ է ցուցադրական վարկի ուրեմն աճում է ցուցանիշը իրենց ցույց տալուի նաև գնահատվելու ցանկությունը մեծանում է։ Ամենից որ եթե դուք ուզում եք բարելավել հարաբերությունները ձեր կանանց հետ, ուրեմն գնահատեք անպայման նրանց ամaikը, նրանց գեղեցկությունը ամ պայման պետք է դրա մասին ասվի, որովհետեւ Լուսին Արույցում սիրում է, երբ որ էսպես իրեն կոմպլիմենտներ են անում, փախախում են, հատկապես Լուսին Արույցը բոլորն են սիրում, բայց Լուսին Արույցում հատկապես ունի այդպիսի հատկություն։ Ահա եւ ահա այսքանը։ Իհարկե բարեխառն օր է, բայց ամսի 9-ը, բայց այն ամենայնիվ պետք է նշել նաև մեկ հետաքրի հանգամանք, որ հոկտեմբերի 9-ին սիրելի բարեկամներ Երևան շենակով 5:10 րոպե Սիրոյի գեղեցկության մոլորակ Վեներան մուտք է գործում, ցույց աստղակերպ եւ միանում է Սև լուսնի հետ։ Ահա այս օրվա բացասական էներգետիկայի աղբյուրը սա է և անմիջապես իհարկե Վեներան ծիրով գեղեցկության մօրակը դիմակայության մեջ է մտնում նաև Սատուրն մօրակի որ հետ, որը իհարկե այնքան էլ բարենպաստ չէ միջազգային հարաբերությունների, Սիրիայի հարաբերությունների համար։ Դրանպես Վեներա եւ Սատուրնի բոլոր տեսակի փոխհարաբերությունները ստեղծում են նաեւ սերական բնույթի խնդիրներ այսա պետք է այսինքն ես нікаանում այսինք, անհատական քարտեզներում ով որ ունի այդ փոխհարաբերությունները այս կամայջի իհարկե դիմակայությունը դա շատ wał է դա եւ միությունը երկու մորակների դիմակայությունը եւ միությունը ամենա այսպես էքստրեմալ հարաբերակցություններն են մուրակային, բայց դրանք հենց বেরում են սերական բնույթի խնդիրներ ատվալանձնավորությանում։ Իսկ Վեներայի եւ Սատուրնի դիմակայությունն ընդհանրապես միջանցնային հարաբերություններ ու եթե դա տրանզիտար, բազմաբազապես ընդհացիկ դիրքի վելուցություն են, կան դա նշանակում է հարաբերությունների սառեցում մարդկանց միջև։ Հնարավոր է ձեր հարաբերությունները լավ են, քանի որ Վեներան միջ այդ արյուց նշանում է, որը էսպես փառավոր իր okay սիրում է որ իրեն նկատեն, այսպես եւ այլն, սիրո նշանը, իհարկե 10-րդ աստղագետն է։ Իսկ եթե նա տերապոխվում է վեն կույս նշան, կույս նշանում իհարկե վեներան անկած է վեներան բավականին թույլ է։ նա և, սկսում է արդեն փնտրել այդ մարդկները, թե ինչ պատճառ գտնել, որպեսի մերժել հարաբերությունները, հա, եւ հա? ահա Սատուրնի հետ դիմակայությունը, իհարկե խիստ բացասական, կանդրադառնա ճանայն հարաբերություններ, հնարավոր են ձեր մոտ առաջանան սառնության, զգացողություն, որ դες չեն սիրում լкվացության, զգացողություն, միայնակության զգացողություն։ Դե ամեն դեպքում Վեներան շատ արագ իհարկե կհեռանա Սատուրնի հետ դիմակայությունս մի քանի օրվա ընթացքում այդ դիմակայությունը կանցնի։ Ավեներան ահ այս աստղակերպում կմնա ոչ միայն նոեմբերի 8-ը, սիրելի բարեկամներ։ Եվ հոկտեմբերի 10-ին, սիրելի բարեկամներ, լուսինը շառնակում է իր ընթացքը ը արյուց աստղակերպով եւ ընդանալու արյուց աստղակերպի 22 աստիճանից հասնելով ոչ միջի 3 աստիճան կույս մեթագամ մտնում է կույս այսօրը հոկտեմբերի 10-ը իսկապես այդ լարվացությունը որը կոնսերվացված մենք այսպես զգում ենք բայց դեռ չի դրսեւորվում հոկտեմբերի 9-ին մեր մոտ կդրսեւորվի հոկտեմբերի 10-ին ինչու որովհետեւ հոկտեմբերի 10-ին Երևանի ժամանակով 0:35 րոպե այսինքն 9-ի լույս 10-ի գիշերը մենք ունենալու ենք արված քարակուսի, լուսնի եւ անսպասելի փոփոխությունների مولрақ 우րանի միջև։ Հա դուք տեսնում եք լուսինը 22 աստիճան առույց եւ 22 աստիճան ծูล 우րանը ահա լուսին արյունցում եւ ուրանը որը ցույց նշանում է գտնվումի շեծնեմ եւ նրանց մեջ լարվաց հարաբերակցնես սա ամբարեն պատ է ինչպես ռազմակայական լարվացության տեսանկյունից այնպես էլ էմոցիոնալ հնարավոր ինչ որ լարվացություն գիշերը չկարողanak քնել կամ մղձավանջային երազներ տեսնել դա էլ է հնարավոր 9-ի լույս 10-ի գիշերը ընդհանուր լարվացությունը շարունակվելուի նաեվորը ανταշքում սիրելի բարեկամներ որովհետեւ արդեն 10-ն 3:36 րոպե Դասնի 3:36 րոպե մենք ունենում ենք նաև 6 անկյուն Մարսի եւ Լուսնի միջեւ։ Ճիշտ է, 6 անկյունը այդ կանաչ գիծը, որ դուք հիմա տեսնում եք, բարենպաստ հարաբերակցությունն է մոլորական, բայց այն ամենայնիվ ավանդական աստղաբանության համաձայն, եթե Լուսինը, Լուսատունը ընդհանրապես հարաբերակցիան մեջ են մտնում ճարիքների հետ, իսկ Մարսը փոքր ճարիքն է, ինչպես դուք գիտեք, դա իհարկե համարվում է անբարենպաստ և արդեն ժամը 16-ին հոկտեմբերի 10-ին լուսինը մուտք է գործում քշերկ աստղակերպ ժամը 16-ին երևանի ժամանակով, ահա Այ և ուրի մասին իհարկե ես կներկасնեմ արդեն հաջորդ վիդեոներում իսկ մինչ այդ հիշեցնեմ որ հոկտեմբերի 10-ին Երևան ժամը 13:36-ից մինչև ժամը 16:02 րոպեն Լուսինը գտնվելու է ազատ ընդհացքում այսինքն այս 3 ժամոտապես 3 ժամվա ժամ ընդհացքում Լուսինը որևից հարաբերակցներ չի կազմում այլ մորակներից այսինքն նա դուրս է գալիս արույտից եւ մինչև հասնի գույս ասած գե միհարկե որ ցա հարաբերակցություն չի կազմում։ Եվ դրա պատճառով իհարկե ցանկալի չենց ամսի 10-ին դուք նշանակեք ինչ որ կարևոր հանդիպումներ, բանակցություններ, ինչ որ գործնական նոր գործեր սկսեք այս նայ բանկային ցուցարկների համար է ամբարենը պաստ, այսինքն հարամբես ամբարենը պաստ, ինչ որ նոր խոստումնալից ամեն տեսակի գործառույթների համար, որոնք հետագային են, ապագային են, մի թված որ ապագայում դուք ահա ունենալու եք դրական արդյունք, որովհետև G+9 ազատ ընդհացում է, ասվում է որ գործերը արկախված ար են մնում, կա կարծես օթում են ողած եւ որվիցի դրական արդյունք չի լինում։ Ահա այսքան։ На սիրելի բարեկամներ, աշխաբանության վերաբերյալ հոկտեմբերի 8-ի, 9-ի եւ 10-ի, իսկ այժմ ներկայացնեմ նաեւ լուսնային օրա ցույցը։ Սիրելի բարեկամներ, Հոկտեմբերի 8-ին 4:43 ժոպե լուսինը դառնում է 25 օր է կան լուսինը իհեսցնեմ որ մարող է հիմա։ Եվ 25-երդ լուսնային օրը վախորտանիշն է գряան է կամ խեցին։ Այս օրը ծնվածները համարվում են իմաստուն 25-երդ լուսնային օրը։ Այդ օրը ծնվում են գուշակներ, մարգարեններ։ Այս օրվա երազը կարող է իսկապես մարգարեական լինել։ Այսինքն նա հենց 8-ի 7 լույս ու թի գիշեր ճիշտ է լարված է բայց այդ օրվա երազը կարող է իսկապես լինել մարք հարեական։ Բավականին ակտիվ որը պետք է վերահսկել մտքերը եւ լինել ուշադի խորտանիշներին, այսինքն աշխարհը մեզ տալիս է երբեմն ինչ-որ խորտանիշներ, այսինքն օնակ սև կատու անցավ ձեր դիմացով, ահա դա խորտանիշ է, ինչ որ բան դա նշանակում է, պետք է ճիշտ վերլուծել դա ե կան ինքը ամբես բոլոր յադարձությունների խորտանջներին հանդեպ պետք է լինել աշադիր։ Խոցել են այսօր ականջները, չի կարելի դակել, բուժել, ինչ որ գործողություններ անել, հա, ականջների հետ կապված, որտեվ խեցին այդ օրվա խորտանից եւ նաեւ ականջը նույնպես խեցու է նման։ Ամ սիրելիներս հոկտեմբերի 9-ին 11-ից 7 ժամը Երևանի ժամնով սկսվում է 26-րդ լուսնային օրը, որի խորթանիշն է գորտը, որը վտանգավոր օր որ է, ինքնամեծարման, փառասիրության, մեծամդության, վտանգ կայտոնամ դուսին արուցում է, սպես, սիրում է իրան մեծարել, քիչ մեծամիտ է իհարկե, մի քիչ համարվում է, որ այսօր չի կարելի լուղանալ հրوسکա բաց ջրավազանների մասն է, քանի որ ըստ հին պատկերացումների ջրի հոգիները կարող են ասպես դեպի ջրի հատակը տանել մարդկանց։ Օրվա կարխախուսն է, մի հավատա աչքեիտ, այսինքան այն ինչ որ կատարվում է, դա իլյուզիա է, դա իրականում ջրավանջ է, իրականում այդպեսի բան չկա, բայց ես կարող եմ թվա որ դա hence այդ է ինչ որ իրականության մեջը։ Այսօր լավ է շատ կանաչերեն եւ ծկներ են ուտել։ Հակածուծված են բոլոր կլոր մրգերն ու բանջարեղենները։ Համարվում է, որ պետք է խուսափել ծխից եւ չկարելի հերացնել աթամները։ Սա 26-րդ դարվամասին եւ 26 а արդեն հոկտեմբերի 10-ին 13:39-ին րոպե սկսվում է 27-րդ լուսնային օրը որի մասին իրոկի բարեկամներ ես ավելի մանա մասը կանդրադառնամ հաջորդ վիդեոներում այնպես որ հետևեք, ուրախալիք հետև ալիքիս Իս առաջս իրենի բարեկամներ ներկայացնեմ հոկտեմբերի 8-ի, 9-ի եւ 10-ի կանխատեսումները կենթանագերպի նշանների համար։ Գրեն։ Գրեն։ Սիրելի բਾਰੇ կաներ, ես հիշեցնեմ, որ հոկտեմբերի 8-ին, 9-ին եւ 10-ին, միջև ժամը 16:05-ից ըստինը գտնվելու է Արյուց աստղակերպում։ Մորացա ասել, որ Արյուցը ինքնապես մարթում արմնում, խորթանոսում է սիրտը նաեւ մեճքը եւ որովեց է բշկական միջամտություններ, մեճքի եւ սրտի հետ կապված ամ բաներն է պաստեն այս օրերին։ Այսուցը հերэгեն նշան, նշան, նշան է, այո նշան, ֆիքսված նշան, միջվաճը անցալի։ Եվ բնականաբար, քան որ հերэгեն նշանն է, բարենը պաստը բոլոր տեսակի բոլոր, այսպես հրեգեն նշանների համար այդուն եւ այդ առյուցների այդ օրերը բարենպաստ են առյուցների խոյերի եւ աղերնավորների համար ա, նաեւ բարի խառնի 8-ի նշանների համար բաց հառուցամ ջերհոսների եւ աննպաստ ենթանուր արմապ հողի եւ ջրի նշանների համար այժմ ավելի մանրամասն սիրելի խոյեր ձեզ համար հոկտեմբերի 8-ը, 9-ը եւ 10-ը խիստ բարենպաստ օրեր են։ Դուք կկազմակերպեք այդ օրերը ձեր ընտանիքի հետ, ցիրելիների հետ, բարենպաստ են նաեւ բիզնեսի համար։ Ցիրելի ցուլեր, ձեզ համար հոկտեմբերի 8-ը, 9-ը եւ 10-ը ընտանեկան օրեր են լինելու, ընտանիքի հետ եք կազմակերպելու, ձեր ծնողների հետ կապված խնդիրներ հարցրեք լուծելու եւ այլն։ Սիրելի երկվորիակներ, ձեզ համար հոկտեմբերի 8-ը, 9-ը եւ 10-ը եւս բարենպաստ են։ Դուք կար ճանապարներ են հնարավոր այդ օրերին, կարեւոր հանդիպումներ, անսպասելի հանդիպումներ եւ լավ լուրեր կստանաք ձեր քույրերից կամ եղբայրներից։ Սիրելի խեցգետիններ, ձեզ համար հոկտեմբերի 8-ը, 9-ը եւ 10-ը եւս բարենպաստ են։ Լավ է հատկապես ֆինանսական առումով։ Բաց մի թողեք փոփոխ տանալու ժամանակն է, բաց մի թողեք այդ պահը։ Սիրելի հարյուրներ, ձեզ համար օկտեմբերի 8-ը, 9-ը եւ 10-ը խիզտ բարենպաստ օրեր, որովհետեւ լուսինը գտնվելու է ձեր, իսկ աստղակերպում եւ նվիրեք այս օրերը ինքներդ ձեզ, ձեր արտաքին հմայքի, ընդգծման, ինչի՞, ազնական, գործնական, ֆինանսական հարցերի լուսմանը եւ կունենաք հաջողություն։ Սիրելի քույրեր, ձեզ համար օկտեմբերի 8-ը, 9-ը եւ 10-ը մի փոքր աննպաստ օրեր են, դուք զգալու եք միայնակություն, լքվածություն, այսպես ցաներ էմոցիոնալ վիճակ, բայց դա շուտով կանցնի, որովհետեւ արտաքին ենից հոկտեմբերի 10-ին ժամը 10:00-ից 2:00-ը լուսինը կմտնի ձեր աստղակերպ։ Սիրելի քշերքներ, ձեզ համար հոկտեմբերի 8-ին եւ 10-ը խիստ բարենպաստ են, ընկերական միջավայրում եք անցկացնելու երախաների հետ կապված հարցեր, լույսը եւ սիրելի քշերքներ, եւ Ընդհանրապես ընկերները, ընկերական խորհրդները ձեզ կմոտեցնեն ձեր երազանքների իրագործմանը։ Սիրելի քարիչներ, ձեզ համար հոկտեմբերի 8-ը, 9-ը եւ 10-ը եւս բարենո պաստորներ են։ Կիրակագանաննա ինչ-որ շատ կարեւոր գործնական նպատակ, որը ձեր մոտ չի տեղի ծածվում նախքան եւ ահա այս օրերին բարձրի հավանական, ասեմ, որ դուք կհասնեք ձեր ուզածին եւ հնարավոր ինչեր գործնական կամ անձնական բնույթի կարեւոր առաջարկություններ։ Սիրելի աղաղնավորներ, ձեզ համար հոկտեմբերի 8-ը նեյավտասը իվս բարենպաստ է լավ է ջամփորտությունների համար, ինչ որ ամրապնդել կապերի արտասամանցների հետ, արտասամանյան գազագերպությունների հետ լավ է նաև բարձրագույն կրթության համար անթում վեր քնություններ դասավանդման համար եւ այլն։ Սիրելի աջ եղջյուրներ, ձեզ համար հոկտեմբերի 8-ին եւ 10-ը մի փոքր լարված օրեր են լինելու։ Նարավոր է ինչ-որ էքստրեմալ իրավիճակներում հանդիպենք, բարդ իրավիճակներում հայտնվենք, անսպասելի իրադարձություններ տեղի ունենան եւ ձեզ անհրաժեշտ լինի գումար։ Սակայն այդ գումարը ցանկալի չի վերցնել վարկով կամ պարտքով, հետագայում դժվարությամբ կգմարեք այդ վարկերը եւ պարտքերը։ Սիրելի գիտ հոստներ ձեզ համար հոկտեմբերի 8-ին եւ 10-ը ակտիվ գործնական եւ անձնական բնույթի շփումների հանդիպումների օրեր են լինելու սակայն մի՛ չածրեք ձեր հարաբերությունները կարեւոր մինչ կանց հետ ուտով հետագայում դուք դժվար կվերականգնեք այդ հարաբերությունները սիրելի ձկներ ձեզ համար հոկտեմբերի 8-ին եւ 10-ը ակտիվ գործնական եւ առօրյական խնդիրները կարգավորելու օրեր են լինելու կենտրոնանալու եք աշխատանքի վրա, ձեր տան ընթացիկ հարցերի հետ կապված, բայց պետք է ուշադրություն դարձնել նաեւ առողջությանը, որտեղ խոցելի լինելու առողջությունը ձեր Ահա այսքանը սիրելի բարեկամներ, հոկտեմբերի 8-ի, 9-ի եւ 10-ի վերաբերյալ, 10-ը ոչ եւ 16-նած 2 րոպե, որտեղ մնացածը, քանի որ լուսինը մուտք է գործում արդեն, ույս, ես կներկայացնեմ հաջորդ վիդեոներում։ Ամպայ մամ, բաժանորդագրվեք Աստղային խորթատու Աննե Հախվերձյանի հետ իմ YouTube-յան ալիքին, տեսեք այս վիդեոներով սոցցանցերում եւ գրեք մեկնաբանություններում, թե ինչպես են իրականանում իմ կանխատծումները առհասարակ եւ հատկապես ձեզ համար։ Մնացեք Աստղային խորթատու Աննե Հախվերձյանի YouTube-յան ալիքի հետ կհանդիպենք։